Եւ Յիսուս ըստ իր սովորութեան ելաւ գնաց Ձիթենեաց լեռը։ Նրա հետեւից գնացին եւ աշակերտները։ Երբ տեղ հասաւ, ասաց նրանց. «Աղօթքի կանգնեցէք, որ փորձութեան մէջ չընկնէք»։ Եւ ինքը հեռացաւ նրանցից մօտ մի քար ընկեց, ծնրադրեց, աղօթում էր եւ ասում. «Հայր, եթէ կամենում ես, այս բաժակը ինձնից հեռացրու, բայց ոչ թէ իմ կամքը, այլ քոնը թող լինի»։ Եւ նրան երկնքից երեւաց մի հրեշտակ եւ ուժ էր տալիս նրան։ Նա տագնապի մէջ էր եւ ամբողջ հոգով էր աղօթում։ Եւ նրանից քրտինքը հոսում էր արեան կաթիլների նման, շիթ-շիթ գետին թափուելով։ Եւ վեր կենալով աղօթքից, եկաւ աշակերտների մօտ, նրանց քնած գտաւ տրտմութիւնից